Փետրվարի 27-ին 10 րոպեի տարբերությամբ Արտաշատ քաղաքում ավազակային հարձակումներ կատարվեցին։ Ժամը 15:50-ի սահմաններում ոստիկանության Արտաշատի բաժնում ահազանգ հնչեց, որ միասնիկյան փողոցի խանութներից մեկը զինված տղամարդ է մտել, փող պահանջել և ստանալուց հետո փախել։ Ժամը 16-ի սահմաններում նույնաբովանդակ ևս մի ահազանգ ստացվեց։ Այս դեպքում ատրճանակի նման ողար արկայով զինված տղամարդը Արտաշատի Մարքսի փողոցի խանութներից մեկն էր մտել, դարձյալ փող պահանջել ու ստանալուց հետո փախել։ Ոստիկանության Արտաշատի բաժնի ծառայող Ողները Արարատի մարզային վարչության գործընկերների հետ համագործակցությամբ մի քանի ուղղությամբ ձեռնարկեցին օպերատիվ հետախուզական համալիր միջոցառումներ, նախ պարզելով, որ երկու դեպքում էլ ավազակային հարձակումը կատարել է նույն անձը։ Դժողները կողմնորոշիչ որևէ տեղեկություն չհայտնեցին, հարձակվողը դեմքը քողարկել էր։ Նույնիսկ այս հանգամանքներում Արտաշատի ոստիկանները պրոֆեսիոնալ գործողությունների շնորհիվ հետքը գտան, բաց հայտելով հանցագործությունները։ Փետրվարի 28-ին Արարատի մարզի ոստանգյուղում հայտնաբերվեց և կասկածանքով ոստիկանության Արտաշատի բաժին բերման ենթարկվեց հենց ոստանում ապրող Խաչիկ Վարդանյանը։ Նա ոստիկանությունում հայտնել է, որ ավազակային հարձակումներն ինքն է կատարել, ապա ներկայացվել է դեպքի նախաքննությունը վարող մարմնին հարձակնության։ 29-ամյա Վարդանյանը ձերբակալվել է։ Հետագա միջոցառումներով հայտնաբերվել է հանցագործության գործի կատրճանակը, որը արգրավվել և ուղարկվել է փորձակնության։